Պատերազմից մեկ տարի անց Հունան Հակոբյանը ցույց է տալիս խորը այրվածքներից մնացած սպիները, արդեն 10-ից ավելի վիրահատության է ենթարկվել։ Հինքը տենց սովորական այրվածք են, քիմիկատներ կան էլ այդ զենքի մեջ։ Դե իմ կոնկրետի մոտ ձեռներն են արվել, խորը երեսը, ստեղ ուսը, մեջքը մեկ է ոտեր են։ Երկար լավացա, շատ երկար էլի, մինչև սպիանալը, մի 4-5 ամիս անցել է մեր մոտ, 3-4 ամիս տևել է, մինչև մի քիչ սպիանալ։ Անցյալ տարվա դեկտեմբերին ազատությունը զինվորին նկարահանել էր հիվանդանոցում։ Դեռ այն ժամանակ բժիշկներին արդեն տարօրինակ էին թվացել Հունանի վերքերի խորությունն ու այլ հատկություններ։ Ենթադրել էին բուժումը բարդ և երկարաժամկետ էր լինելու։ Երիտասարդին առջևում առնվազն ևս մի քանի վիրահատություն է սպասվում։ Այսպես վնասված է, ինձ ցույց տամ եկա հոթել։ Ձեր աչքն է լավնասվել, քիթը, հա։ Հա, քիթ աչքումից էլի կլասիկա պտի անեն։ Աչկերն է վիրահատացա, պետք է արդեն երի միջև ձմեր բացեն էլի, կտեսողությունս լավ է, ոնց կար մնացել։ Պերանն էլ ձեր վնասվել։ Էստեղ հա մի սպի արվածքից էտի սա արդեն պլաստիկա պետք է դնեն։ Լրի ոնց որ եղելը չի կարող լինի հաստատ, բայց բավականին էս հիմիկվա համեմատ պետք որ դսվի։ Հունան Հակոբյանը, ինչպես տասնյակ այլ երիտասարդներ, դեռ բուժման համար շարունակում են այցելել այրվածքաբանության կենտրոն, որտեղ պատերազմի ընթացքում և դրանից հետո ապաքինվել են նման ոչ ստանդարտ այրվածքներով պատերազմի մոտ 150 մասնակից։ Տասնյակ այլ հիվանդներ էլ բուժվել են բժշկական մյուս կենտրոններում, ստանալով նաև այրվածքաբան նեղ մասնագետների ցուցումները։ Եզրերը մուկ, նեկրոզված, մահացած, որտեղ մի փոքր այդ նյութը կաթացել է, սա այրվածքի նման չի։ Կենտրոնում եզրահանգել են, որ նման այրվածքներ հնարավոր էր ստանալ քիմիական նյութերից։ Նրանց խոսքով այդ վարկածը հիմնավորվել է անցյալ տարվա հոկտեմբերի 31-ին, երբ հրապարակվեց Արցախի անտառների վրա թափվող ֆոսֆորային անձրևի տեսանյութը, իսկ հաջորդող ամիսներին արդեն կասկածները վերացել են մասնագիտական դիտարկումների, աննախադեպ բարդացող ընթացքով մաշկի վերականգնման վիրահատությունների, հատուկ լամպերով և այլ հետազոտությունների արդյունքում։ Բոլորս միասին որոշեցինք, որ սա իսկապես մեր տիպիկ այրվածները, կրակով այրվածքա, թե եռացրած հեղուկ, ընդհանրապես մեր այրվածներին չի համապատասխանում իրան կլինիկան։ Հասկացանք, որ այդտեղ եթե քիմիական նյութ են լինում, քիմիական նյութերը ավելի դժվար են ենթարկում այրվածքների կլասիկ բուժմանը։ Կենտրոնում բուժվող հիվանդների շրջանում հարցումները ցույց էին տվել, որ նրանք վիրավորումներ են ստացել տարբեր պայմաններում՝ անոթաչ ու թրչող սարքի պայթյունից մինչև ինքնաթիռից նետված արկի պայթյուն, ընդհանրությունը առաջացած ուժեղ հրդեհն ու ստացած այրվածքների առանձնահատկություններն էին։ Եվ զենքը, բացի նրանից, որ ինքը զենքի վիրավորումը առաջացնում, կինետիկ էներգիայի վնաս առաջացնում, մեխանիկական վնասվածքներ, այրվածքներ առաջանում, նաև այստեղ պոտենցվել է, գումարվել է նաև քիմիական այրվածքը, գուցե այնտեղ ֆոսֆոր կա, մենք ենթադրում ենք դա, ելնելով կլինիկայից, լաբորատորիայից եւ այդ, բայց ինքը վերջնական ախտորոշումը լինում է այն ժամանակ, երբ որ նաև հիստոլոգիական, այսինքն հիսվածքաբանական քննություն է կատարվում։ Թե ինչ քիմիական նյութեր է կիրառել Ադրբեջանը տարբեր զինատեսակներում, արգելված թե ոչ, հնարավոր է պարզել միայն վերջնական հյուսվածքաբանական քննությունից հետո արևմտյան երկրների հատուկ լաբորատորիաներում, որը մինչ օրս ըստեյության չի արվել։ Համենայն դեպս որևէ պետական մարմին չի դիմել այրվածքաբանական կենտրոնին այս հարցով, իսկ կենտրոնը սեփական միջոցներով նման թանկարժեք հետազոտություններ չէր կարող պատվիրել։ Դրա համար մենք հյուսվածքներ ենք պահել, մտածելով, որ եթե մեզանից հյուսվածք ցանկանան, արդեն առողջացել են այդ հիվանդները, գոնե ունենանք, որպեսզի կարողանանք տալ։ Այսինքն դուք կարծում եք, որ ինչ-որ բանի հնարավորով վերադառնեն և ասեն, ուզում ենք ավելի լուրջ տալ։ Հուսանք, ցանկալի է։ Անցյալ տարի պատերազմի ընթացքում Հայաստանի տարբեր պաշտոնյաներ մեկը մյուսի հետևից բարձրաձայնեցին Արցախի դեմ կիրառված անթույլատրելի քիմիական նյութերի մասին։ Պաշտպանության բանակը, Հայաստանի արտգործնախարարը պնդեցին, որ կիրառվել է հենց սպիտակ ֆոսֆոր։ Սակայն 44-օրյա պատերազմից 1 տարի անց պաշտոնական ապացույցներ դեռ չկան։ Մինչ այդ մարդու իրավունքների պաշտպանի խորհրդականը հիշեցնում է Արցախի օմբուդսմենի գրասենյակի հետ այս թեմայով անցյալ տարի համատեղ զեկույց են հրապարակել, կենտրոնանալով հատկապես հրկի զվող քիմիական ծագման զինատեսակների կիրառման վրա Արցախի քաղաքացիական օբյեկտների և անտառների վրա։ Սակայն օմբուդսմենի գրասենյակին ևս այժմ հայտնի չէ, որևէ մարմին վերջին 1 տարում փորձեց ստանալ պաշտոնական ապացույցներ արգելված նյութերի կիրառման մասին։ Նմուշառումը պետք է իրականացվի թե այն անձանց մարմիններից, ում նկատմամբ զենքը կիրառվել է, և թե այն տեղանքներում, որտեղ դա կիրառվել է, այսինքն հողի օրինակ,
հողից պետք է վերցվեն նմուշներ, սա արդեն մարդու իրավունքների պաշտպանի գործառույթները, այսպես ասած, արդեն սրա վրա չեն տարածվում եւ նման գործիքակազմ, որպես այդպեսին մենք չունենք, որ կարողանանք դա հավաքագրել եւ առավել եւս հետագայում դրանք ներկայացնել։ Կան սպիտակ ֆոսֆորի կիրառումն արգելող երկու միջազգային կոնվենցիաներ, որոնց ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը չի միացել, ասում է անվտանգության մասնակից Սոսի Թաթիկյանը, ավելացնելով սակայն, որ Հայաստանն այնուամենայնիվ կարող է գործել հումանիտար իրավունքի դաշտում։ Հետևաբար մենք թեկուզ հանրային դիվանագիտության իմաստով, ինչպես նաև պաշտոնական, կարող էինք այս սպիտակ ֆոսֆոր պարունակող նյութի կիրառումը շատ ավելի բարձրաձայնել տարբեր ֆորումներով, հատկապես մարդու իրավունքներով եւ միջազգային հումանիտար իրավունքով զբաղվող կազմակերպություններում։